Մեր այդքան ջահել երիտասարդ տղաները զոհվեցին, որ մեկի համար ինքը դուրս եկավ, ելույթ ունեցավ, զանգերը, ղողանջները հնչեցրեց, որ մեկի անգամ, ոչ մեկի անգամ։ Ինքը վեհափառը միայն մեծահարուստների համար։ Ինչու՞։ Ինչու՞, որովհետև ինչ գործ ուներ Սամվել Կարապետյանի նկարը վեհարանում 30 միլիոն դոլարով բերե կախել է։ Այդ կարելի էր, հա։ Բարեգործությունը այն կլինի, որ մի հատ աղքատ ընտանիքի ինչ որ մեկին օգնություն ցույց տա։ Ինչքան վիրավորներ պատերազմից հետո եկան։ Ոչ մեկին, ոչ մեկին էլ ոչ մի բան չի արել։ Լրագրող եք ասել, որ այս հարցով օգնել է այդ զինվորներին, վիրավոր զինվորներին, այդքան ոչ մեկին չեն արել։ Միայն հարուստների համար են իրանք անուն հանում, իբր թե բան են, բարերար են, բայց իրանց Երբևիցե տեսել եք, որ ինքը ելույթ ունենա ժողովրդի համար, ինչ որ մի խելացի մի բան ասի։ Միայն դուրս է գալիս հունվարի 1-ին, մի քանի րոպե շնորհավորում է ու վсё։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։